Հերթը Ֆրանսիանն է, հարգելի բարեկամներ։ Ինչի անելու Մակրոնը։ Մակրոնը ճանաչում է Արցախի անկախությունը։ Բայդենի այս քայլից հետո նորաթակ Ալիևերդողան Զույքի համար։ Հարգելի բարեկամներ, մի՛ ցես այն ութին անցնելը, սեղմում ենք լայք եւ տարածում այս տեսանյութը։ ԱՄՆ-ն աղաղա Բայդենի կողմից Հայոց ցեղասպանության ճանաչումը կարող է աշխարհակահայական անժողջերի գործընթացներին խթանել, եթե Երևանը գործի ելնելով ազգային շահերից։ Ցեղասպանության խնդիրը ուղղիղ կապված է Արցախյան հարցի հետ։ Ամերիկայի հայ ազգային կոմիտեն հույս ունի համագործակցել Բայդենի գրասենյակի շուրջ։ Վերջինիս հայտարությունը տարածաշրջանում ԱՄՆ-ն վարած քաղաքական արմատական վերաբերմունք ուղերու համար նշել է կոմիտեի նախագահ Ռաֆի Համբարյանը։ <N> Նրա խոսքով անհրաժեշտ է որ ԱՄՆ-ն քաղաքականության համար առաջնահերթ համարվի Արցախի գոյատևումը։ Հայաստանի անվտանգությունը եւ տարածաշրջանում արթար եւ ամուր քաղաքությունը հիմնված հայոց ցեղասպանության հարցի արդարն լուսման վրա։ Գարագին Բ կաթողիկոսը Ջո Բայդենի ուղղված նամակում ընդգծել է որ ԱՄՆ-ի կողմից ցեղասպանության ճանաչումը ունի հատուկ կարեւորություն։ Աշ վярնելով բարբարոսական պատերազմը, որը 2020 թվականին նախաձեռնել է Ադրբեջանը Արցախի դեմ, նույն Թուրքիայի աջակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը Բայդենի հայտարարությունից հետո հերախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Կողմերը քննարկել են իրավիճակը Հարավային Կովկասում, ինչպես նաև Ղարաբաղյան հակամարտության ղեկավարումը ՀԱԿ Մինսկի խմբի շրջանակերում։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ կարկավարումը տեսնում է բացառապես անջատում հանուն ֆրկության սկզբունքի շրջանակներում, ասվում է հաղորդագրության մեջ։ 2020 թվականի աշնանը Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատներն էլ ընդունել են Բանաձևի Արցախի անկախությունը ճանաչելու հանրահայտության մասին։ Ապրիլի 24-ին Երևան ժամանած Ֆրանսիայի սենատի խոսնակ Ժերար Լարշենն ընդգծել է որ Արցախի ճանաչման աննշտության վերաբերել բանաձևը իրենց համար ավելին է, կամ parzapes, փաստաթուղթ։ Այս փաստաթուղթը լծակ է, որի օկնության բանակցությունները կբերեն ամուր խաղաղության։ Asere Larche. Պակմուզինը ցույց է տալիս, որ անկախության եւ ինքնիշխանության ճանաչումը դեռ անվտանգության երաշխիք չէ։ Հայտարել է Ֆրանսիայի ԱԳՆ պետքարտուղար Ժան បատիստ Լեմուանը ապրիլի 24-ին Երևանում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ պատասխանելով այն հարցին թե միթե ժամանակա չէ որ ֆրանսիան ճանաչի Արցախի անկախությունը եթե չեմ սխալվում նույնիսկ հայաստանը չճանաչել Արցախի անկախությունը ավելացրել է պետքարտուղը արդյոք պաշինյանը ու մակրոնը խոսել են արցախի անկախության ճանաչման հավանականության մասին եւ արդյոք մակրոնը խորհուրդ է տվել արցախը նախ ճանաչել հայաստանի խորհրդարանում ապրիլի 25-ին ռուսաստանի դաշնության ովլադիմիր պուտինի հետ ապրիլի 24-ին կայացած երախոհոսությունից հետո որի ժամանակ Պուտինը ցուցադրաբար չհիշատակել հայոց ցեղասպանությունը Փաշինյանը հայ ժողովրական է տվել եւ հայտարել հունիսի 20-ի ընդ ծությունների մասին ըստ որի Հայաստանի խորհրդարանը ծրվելու է art. հայ ժողովրականի պաշարներից մեկը Պուտինի խորհուրդն է Հայաստանի խորհրդարանում չկննարկել Արցախի ճանաչման հարցը ԱՄՆ-ն տարածաշրջան վերադառնալու եւ Ֆրանսիայի ակտիվացման ֆոնի սեդա սաֆարանը եւս վերակնիչ բողոք կներկայացնի հայաստանի հարաբերության գլխավոր դատախազությունը մարտի 1-ի գործով ռոբերտ քոչարյանի սեյրան օհանյանի յուրի խաչատուրովի եւ արմեն ղևորքյանի նկատմամբ հհքո 300.1 հոդվածով քրեական հետապնդումը դատարանացնելու եւ քրեական գործի վարույթը կարճելու մասին առաջին աթյանի դատարանի որոշումը Հիշեցնենք, որ ապրիլի 6-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ որոշեց սահմանադրական դատարանի հայտնի որոշման հիմքով Ռոբերտ Քոչարյանի նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ Սեիրան Օհանյանի, Արմեն Գևորգյանի եւ Յուրի Խաչատուրուվի նկատմամբ քրեական հետապնդումը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով դադարեցնել։ Մարտի 1-ի գործով դուժողների իրավի հաջորդների ներկայացուիչ Փաստաբան Սեդա Սաֆարյանը ասաց, որ դեռ չի ցտացել դատախազության բողոքի ցանոթ չէ դրան, բայց շատ տրավաբանական է դատախազության քայլը։ Քանի որ սահմանադրական դատարանի որոշման հիմքով մեհադրանքը հանելու ունտածակարգ չկա։ Այդ գործը չեր կարող այդ ավարտը ունենալ։ Որոշումը կայացվել հանցադեպով կարճել, բայց ինձ դեռ քոչարանի եւ մյուսների մեհադրանքների ձևակերպումներից ակնհայտորեն երևում է, որ հանցագործության դեպք կա եւ այդ դեպքին իրենց առնչությունը անմիջական եւ ոչ անմիջական կա։ Հետեวապես, երևի սա իեզակի գործ է, որ հանցագործության դեպքում քրեական հետապնդում չիրականացվել չի եւ հնարավորություն չի տրվել դատախազությանը իリス մեհադրանքը վերանայելու վերаվորակելու եւ լրացնելու համար ասաց Սաֆարյանը հավելելով որ 309 հոդվածը թույլ է տալիս նման ընդհանցակարգ բայց այդտեղ էլ վիճարկելի խնդիր է տեսնում մեհադրող կողմը բայց նույն համատեքստում երբ նայում ենք որ պատճառաբանությունը այն է որ դատակնության փուլ է մտել գործը եւ հնարավոր չէ 309 հոդվածի հիմքով վերаվորակել մեհադրանքը ապա նույն դրամոբանությամբ դատակնության փուլում աշխանական կողմի միջնորդությունն էլ պետք է չկննարկվեր ասաց Սաֆարյանը հավելելով որ ինքը եւս պատրաստվում է վերակնիչ բողոք ներկայացնել ներկայումս աշխատում է բողոքի վրայ եւ հաջորդ ամսվาสկզբին այն կներկայացնի մեր դիտարկմանը դերևս շանս կա բողոքարկումներով հասնել մարտի 1-ի գործի դատակնությանը սաֆարյանը պատասխանեց իսկ ով է ասում որ դատրանի կողմից կիրառված նորմը ճիշտ է Սդ-ի որոշումը իրավաբանների համար խայտարակություն է։ Բացի աշտանական կողմից ու Քոջերանի համախողներից բոլորը գիտեն, որ Սդ-ի որոշումը ցանրակշիռ եւ փաստարկված որոշում չէ, այլ բառացիորեն մաֆիայի կանոններով որոշում է։ Որոշել են Քոջերանին օկնել եւ օկնել են։ Հետեւաբար դատարանի որոշումը խոցելի է ոչ իրավական։ Սդ-ը տեսական ինչ որ բան է քննարկել որը մեկուսի է այս գործի փաստական հանգամանքներից։ Հետևաբար հասկանալի չէ, որ եթե ՍԴ-ն չի մտել մեгаդրանկի դաշտ, ինչպես է որոշել, որ համարաձական նորմը ունեցել է այնպիսի անօրօրություն, որ Հայաստանի հարաբեության երկրորդ նախագահը չի հասկացել ու չի կարողացել իր վարկագիծը ըստ այդեմ կանոնակարգել։ Սա دە որոշումը բոլոր առումներով էլ խոցելի է եւ հուսով եմ որ կգա մի этап որ իսկապես լուրջ կնայեն այս գործին ասած Սաֆարյանը Ինչ վերաբերում է վերակնիչ բողոքին ու ակնկալիքներին ապա Սաֆարյանը ասաց որ վերակնիչ դատարանում Քոչարյանի համախոհ դատավորները շատ են բայց հնարավոր է ասել թե գործը ում կհամակարգվի եւ ինչ որոշում կլինի բայց ինքնոց մեծ հույսեր չեն վարված որ կարողանամ դրական կարծիք ասել Շատ կարևոր է թե գործը ում կմակագրվի։ Հարգելի բարեկամներ, շնորհակալություն մեզ հետևելու համար, մենք աշխատում ենք ձեզ համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին՝ եղեք տեղեկացված։ Մենք ձեզ ամենօրյա ռեժիմով ներկայցնում ենք մամուլի ամենաուշագրավ լուրերը։ Շնորհակալություն մեզ հետևելու համար։ Սիրով New Channel TV-ի։